Virdus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ես այս հարցի մասին Կիրանցյան այդ իրադարձությունների ժամանակ չեմ ասել, հիմա քանի որ մի օր կամ վաղը կամ 25 տարի հետո մենք կարող ենք հասնենք սահմանազատման, սահմանագծման հետագա աշխատանքներին, Կիրանցում տեղի ունեցած օրինակը ես ուզում եմ բարձրաձայնել եւ ասել, որ երբ որ հանձնարարել եք քրեական գործ հարուցել հայտնաբերելու համար, թե ինչու հիմքերը չկան, իզուր եք դա արել, որովհետև ակնհայտ փնթիության հետ գործ ունենք, եթե ոչ չարանենք գործողությամբ, որ ասենք ինչ-որ մեկը արխիվը վառել է։ Գիտեք խնդիրը որն է ստեղ ամենագլխավորը ու մտահոգիչը, ինչու սահմանի մասին գործող, որը հիմա փաստացի իրականացվեց, չգիտեին ոչ Ադրբեջանում, ոչ Հայաստանում խորհրդային տարիներին։ Հարցերի հարցը դա է, այստեղ պետք է դուք մտածեք, խորանաք, ինչպես հայտնվեց մի քարտեզ, որի մասին ոչ Ադրբեջանում, ոչ Հայաստանում չգիտեին, եւ ինչ պետք է անեք, որ հետո հետագա հատվածներում Հայաստանը, եթե աստված տա, հասնենք այդ կետին, որ սահմանազատում լինի եւ ադրբեջանցիները օկուպացված տարածքներից դուրս գան, հասկանանք ինչ քարտեզ է, որտեղից հայտնվեց եւ ինչու միջև 1990 թվականի սեպտեմբերի 21-ը այդ քարտեզի մասին որևէ մեկը չգիտեր, այ հարցերից հարցը դա է, եւ ոչ թե այդ բան, որովհետեւ Կիրանցից տուն է անցել Ադրբեջանին, որը կառուցվել է 1976 թվականի սկզբին, իսկ 1976 թվականին ադրբեջանցիները չէին թողնի, որ իրենց տարածքում ինչ-որ հայաստանցի տուն սարքի, այ հարցը դա է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, համեցեք։ Շնորհակալ եմ պարոն Նազան հարցի համար, նախ չեմ կարող ես որևէ մեկին հանձնարարել, որ քրեական գործարարություն։ Ես մեր ձեռքի տակ եղած տեղեկատվությունը ուղարկել ենք իր ապա մարմիններին։ Հիմա կա քրեական գործարարությունելու հիմք, չկա քրեական գործարարությունելու հիմք, այդ իրանք կորոշեն։ Եվ մենք էլ դրա նկատմամբ վերաբերմունք կձևավորենք։ 76 թե 77 թվի մասին։ Պարոն Նազարյան, մենք հաճախ մոռանում ենք, որ 76 թվին մենք սահման չենք ունեցել, նույն երկրի մասին ա եղել խոսքը, նույն երկրի։ Դուք այդ գյուղում շատ եք եղել, ես էլ այդ մարզում եմ ծնվել, այդ ճանապարհներով տասնյակ անգամներ անցել ենք, գիտենք որտեղ էր առևտուր արվում ադրբեջանցիների կողմից, որտեղ էր առևտուր արվում մեր հայրենակիցների կողմից, այն ժամանակ սահմանը չեն իմացել, որովհետև տենց հասկացություն, գոյություն չի ունեցել։ Եվ եթե ուշադրություն դարձրեք այս քարտեզը, որ ես ցույց եմ տալիս, եւ ցույց եմ տվել, համաձայն որի այդ սահմանի գիծը քաշվել է, այս քարտեզը չերել լինի, եթե դրա աշխատանքային անհրաժեշտությունը չունենար խորհրդային միության զինված ուժերի գլխավոր շտաբը։ Հասկանում եք, այդ քարտեզի կարիքը չի եղել, եղել է հողօգտագործման հարաբերություններ են եղել, եղել են, որ կոլխոզը կոլխոզին ասել են, լավ, ստեղ թող ձեր գառները արածեն, լավ, ընդեղ էլ թող ձեր գառներն արածեն, կամ ստեղ ապրիլին շատ է խոտը, թող ձեր գառները ստեղ արածեն, ընդեղ էլ հունիսին է շատ խոտը, ձեր գառներն է, թող գան ստեղ արածեն։ Այսինքն տենց հասկացություն չի եղել։ Եվ երբ որ խոսում ենք, ուղղակի ասում ենք Կիրանցից քանի տուն է անցել, եվ չենք ասում այն մասին, որ այստեղ այդ թվում Դալիճ ես կողմից, որ ահազանգվում էր, որ ոսկեպարի եկեղեցին մնալու են կողմ, չգիտեմ ես մնալու են կողմ, չ, հա, մսկիթա դառնալու եւ այլն, ինչի չեղավ։ Այսինքն գիտեք մեր խնդիրը ի՞նչ է, ես նախորդ հարցինի պատասխանել, մենք ամեն ինչ, եւ դա իմիջայլոց ասեմ, չգիտեմ մեզ հատուկ, մեզ ասելով այս դեպքում նկատի ունեմ մեզ որպես հանրություն, որպես ժողովուրդ, որպես ազգ, մենք սիրում ենք, մենք մեզ համար գլոբուս ստեղծենք, մեր գլոբուսի վրա ապրենք,
Եվ դրա համար է, որ ժամանակակից աշխարհը շարունակում է մեզ համար անծանոթ, ամեն ինչ փոխկապակցվածության մեջ է պետք նայել, չէ՞, որովհետև դուք գոնե տեղում գիտեք, չէ՞, ինչ է տեղի ունեցել, գծերը ոնց են գնացել, ինչ է անցել, ինչ չի անցել, ինչ որ մտածում էին, որ պետք է անցնի, չի անցել, ինչ որ մտածում էին, որ պետք է չանցնի, անցել է, այդ ամեն ինչը խիչ ենք դնում կշերքի վրա եւ այդ տրամաբանությամբ նայում։ Ես Հայո Պան Բագրատյան, եւ ձեր ասածը լավա, որ միկրոֆոնում չընջեք, դուք եք խնդրում եմ մի պահ միկրոֆոնը չարձագանքեք, եւ ձեր ասածը տեղում արտահայտվել է։ Ես հիմա ձեզ կարող եմ տանել, դուք, չգիտեմ, դուք գնացել տեսել եք թե չէ, բայց պան Նազարյանը հաստատ գնացել տեսել այդ ձեր ասածը։ Չի կարա գնացած տեսած չլինի։ Չէ, մասիսի մասին չի խոսքը։ Մի րոպե, հենց պան Նազարյանի նշած տարածքում ես ձեզ կարող եմ տանել, ցույց տալ, ընդ որում մի հատ չէ, երկու հատ չէ, երեք հատ չէ, չորս հատ չէ, հինգ հատ չէ, մի քանի տասնյակ առնվազն կարող եմ տանել, ցույց տամ, եւ պարոն Նազարյանը գիտի, չի կարող չիմանալ։ Թողնենք պարոն Նազարյանի արձագանքը։ Համեցեք։ Հարցս բոլորովին այն չէր, որ ես ասում եմ ինչու, ավելի խորքան, այն ինչ որ եղավ կիրանցում, այն ինչ եղավ կիրանցեցիների հետ, ես չեմ ուզում լինի Հայաստանի որևէ մարզի բնակչի հետ ինչ առումով, բնակչության հետ հիմա աշխատեք, գնացեք, ցույց տվեք իրական սահմանը, հանեք այն քարտեզները, որոնք այդ ձեր ասած գլխավոր շտաբում կա, տարեք սահմանային գյուղերում, ասեք համակերպվեք այս սահմաններին, որ կիրանցեցիների նման անակնկալի չգան, որովհետև կիրանցը միջև 1991 թվականը պայմանական, ասեմ, գիտեր որտեղ է սահմանը, եւ այդ սահմանով ապրել էր, գյուղի համար շոկայինը էն էր, որ այդ սահմանը խախտվեց, եւ այո, դուք ճիշտ եք ասում, նույնը եւ նրանց համար, եթե իրենք հիմա այնտեղ ապրեին, իրենց համար էլ է շոկ լինելու, որ ինչի էս ինչի տունը անցավ Հայաստանին, այն ինչի տունը չանցավ։ Խնդիրը դա է, որ գոյություն ունեցող փաստացի իրավական սահմանները իրակ այս սահմանազատման հետ չի համընկնում։ Եթե ասում եք սահման չկա, ես շատ լավ եմ հիշում, մի հատ թումբ կար, որը ոչ գյուղատնտեսական նշանակության էր պիտանի, ոչ էլ որևէ բանի համար, բայց ես ինձ ինչ հիշում եմ, այդ թմբի համար վեճեր, ում տարածքում է դա, բա մի ամբողջ տուն կառուցելուց հաստատ վեճ կլներ, չէ՞, ուրեմն Ադրբեջանը ընդունել է, որ դա մերն է, որովհետև քարտեզ է եղել, հիմա հողոք օգտագործման է եղել, ինչ է եղել, հարցերի հարցը էս է, ինչու գլխավոր շտաբի քարտեզով չի որոշվել խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի սահմանը, ես ասում եմ, որ դուք հետագայում, դուք կլնեք վարչապետ, ուրիշը կլինի, այս խնդրին ուշադրություն դարձնեք, որովհետև պարզվեց, որ շտաբում այլ քարտեզներ են, իրականության մեջ եղել են այլ քարտեզներ, ես չեմ ուզում, որ հետո Մեղրի բնակիչը կամ Վայոց ձորի այդ նույն փաստին հանդիպի, ընդամենը դա եմ ասում։ Պարոն Նազարյան, ճիշտ է, ձեր հետագայում ձեր ասածը պարզաբանեցիք, բայց ձեր ասածը, ասածին իմ արձագանքը շատ եմ կարևորում, դրա համար ես ձեր ասածը հասկացա, բայց այնուամենայնիվ արձագանքում եք, որ ասում եք, որ ուրիշների հետ էլ տեղի չունենալ, նույնը ինչ որ Կիրանցի ժողովրդի հետ, օրինակ Սյունիքի մարզի Ճակատեն գյուղի բնակիչները ինձ ասում էին, որ ուզում են, որ իրանց հետ նույնը տեղի ունենա, ինչ որ տեղի ունեցել Կիրանցի ժողովրդի հետ, հասկանում եք, ինչ վերաբերվում է սահմանը, տեղել ես ձեզ հետ չեմ համաձայնվի, որովհետև ես գիտեք, ես դռնփակ ռեժիմով հանդիպում եմ ունեցել այդ թվում Կիրանցի բնակիչների հետ, այդ հանդիպումները տեսաձայնագրված են եւ դրանք գաղտնիության ռեժիմով են պահվում, կներեք, համաձայն չեմ այդ խոսակցություններից, ինձ համար ակնհայտ է, որ Կիրանցի ժողովուրդը լավ էլ գիտեին, թե սահմանը որտեղով անցնում, այլ բան, որ այն ժամանակ դա սահման չի եղել, պարոն Նազարյան, դա եղել է ադմինիստրատիվ գիծ, դա սահման չի եղել, մենք այսօր հետադարձ անունը դնում ենք սահման, բայց այնտեղ սահման չի եղել, եղել է ադմինիստրատիվ սահման, որը կիրառական ոչ մի նշանակություն չի ունեցել, միայն կառավարման ոլորտի նշանակություն ունեցել, այս ամբողջ հարցը, շնորհակալ եմ.